Ձեր այսօր ձեր գործընկերներից էլ նշեցին, կարող է 30, կարող է 50%, ու նշեցիք, որ եթե մենք այդ ծվերն էլ հաշվենք, ինքնարժեքը կբարձրանա։ Դուք դա նշել եք։ Հիմա ինձ նաև հետաքրքիր է։ Մենք կարծում ենք, կամ ես կարծում եմ, որ ծվերը քչանալու, պակասելու դեպքում ինքնարժեքը կիջնի, ոչ թե կբարձրանա։ Եթե մենք այդ ամեն ինչը նայում ենք, սովորական, ասենք, չգիտեմ, մաթեմատիկական բարձ հաշվարկների հիման վրա, երրորդը, հիմա լավ, այդ պատասխանեք մնացածը, որ չխառնեմ սա հարցերը, ձեզ էլ չխառնեմ։ Արդեն մի քանի անգամ ճիշտ արդյունք ունեցել եմ այս հարցին պատասխանել, բայց իրոք հարցը որ է հաճախ առաջանում։ Ինչ է որ նա ասում եք, որ երբ որ ծվերը վերանում է, այդ ժամանակ պետք է ինքնարժեքը իջնի, որովհետև ծախս եկամուտի ծվերի վերացումը նշանակում է եկամուտների հատվածում ավելացումը։ Չէ՞, դերասը, բայց ինձ ասում են եկամուտները ավելանում է։ Ոնց է այդ դեպքում ինքնարժեքը ավելի բարձրանում, ոչ թե իջնում։ Բացատրում եմ։ Ձեր ասածը ինչ ժամանակ է, երբ որ ես 550,000 եմ գրացել, լինե այսօր դե ֆակտո այդքան ուղևորա փոխադրումները, որի մեջ լինել նաև ստվեր, ու ենթադրվել, որ եթե դա օրինակ ստվերն է վերանա, 550-ը օրինակ կդառնա 30% ավել։ Բայց ես դրա համար բացատրում եմ, որ այդպես այսքան մասով ապրել, թե պատասխանեք ես եք ասում։ Այսինքն այն 550,000 հաշվարկը, որ մենք գրացել դա առանց ստվերի, այսինքն հաշվարկել ենք, որ 550,000 ուղևորա փոխադրման դեպքում օրական բոլորից հավաքենք ուղևորա փոխադրման վճարը, այսինքն չլինի ստվեր, միևնույն է, ինքնարժեքը կազմել այն թիվը, որը ես ասել եմ։ Հիմա ես ասում եմ, քանի որ այսօր 550,000-ը հաստատի չի արվում, որտեղ կա ստվեր, եթե ես ստվերը սկսեմ հաշվել, այդ 550,000-ը իջնելու է, ինքնարժեքը բարձրանալու է, ստվերի գործոնը չի հաշվարկվել այն լոգիկայով, որ հլմյակելելո ստվերը, որ վերանա, եկամուտը կշարվեն ես ասել, եմ ունենք ստվեր չկա, 550,000 ուղևորա փոխադրման թիվ ունենք WIG-ի հաշվարկում, պատկերացնեք ոչ մի հատ ուղևորա փոխադրման համար չի լինում, որ չվճարեն, 100% հավաքագրում է լինում, անգամ այդ պարագայում եղել է այն թիվը, որը ես ասում եմ։ Մենք ունենք դեպի ասեմ հա ստվեր դա 550,000 դեր 550,000 ծախ փողը չեմ ապակում սկսեմ դա իջացնել եկամուտը սիշնում է եկամուտ ծախսի տարբերությունը ավելի շատ լինում չէք ավելի շատ լինում հիմա ես շարունակեմ իդես դուք տվել եք, ես պարզ դարավ դուք ինչ նկատի ունեք, բայց ախորդեղ դուք մի պարզ բան եք նորանում, էլի, երբ որ 550,000 մարդ, ամբողջ 635,000 կամ ամբողջ այդ ձեր ասած թվերով նստեն ու բոլորը վճարեն ու ստվեր չլնի, այն գումարը, որը դուք ծախսում եք, դուք ծախսել եք 23 թվին ավտոբուսի վրա 14 միլիարդ դրամ, դուք եք տվել այդ թվերը, 2023 թվին, թույլ եք տալիս վերջացնեմ, դուք ասել եք, դուք տվել եք ինձ թվեր, որ 2023 թվին ծախսել եք 14 միլիարդ դրամ, դուք ասել եք, ես չեմ ասում ասել, ասում տվել, ինձ եք ուղարկել, ես հարցում եմ արել, 14 միլիարդը, որը պետք է ոչ թե ընթացիկ ուղակի վիճակը պահպանելու թիվը լինի, այլ 10 տարի հետո նոր շարժակազմի ձեռքբերման հնարավորությունը, դրճեղքի տալելու։ Միրոպե, եկեք, չէ, միրոպե, ես չեմ ուզում, եկեք հարցնեք, 4 միլիարդ ավտոբուսի, մետրո ավտոբուս ռոլեյբուսի, 7 միլիարդ։ Ես ներեգություն եմ խնդրում, եթե, միրոպե, այդ հարցը իրան ուղեցիք, ես էլ ձեզ ուղեմ, եթե մենք 550,000 մարդ նստում ավտոբուս, ըլնում է 20 միլիարդ դրամ տարեկան։ Չէ, Սուրեն Գրիգորյանը ասում է, որ ընդունում ենք իդեալական տարբերակ թողել։ Հիմա դուք ցույց եք տվել ծախսեր 23 թվին 14 միլիարդ դրամ, այսինքն եթե այդ ձեր ասած ստվերը չկա, հլը մի բան էլ շահույթ ալնելու, 20 միլիոնից 20 միլիարդից անց 14 միլիարդ եսիմ ինչ։ Հիմա ես ձեզ որպես, չգիտեմ, 5-րդ դասարանի մաթեմատիկայի 20-ից անաս 14, ըլնումա 6։ Ու պլյուս 20 միլիարդ ռուբլի։
500.000 մարդ նստելու պարագայում։ Օրական, հա՞։ Ծախսերը տարեկան 23 թվին ըլնում է 14 միլիարդ ինչ որ թիվ։ Ձեր ուղարկած թվերն եմ ես ասում, օդից չեմ ասում։ Հիմա հետևաբար, այն պարագայում, երբ որ դուք ասում եք ստվեր չլինի, ինքնարժեքը կբարձրանա, ես ասում եմ, որ ստվեր չլինի, քաղաքապետարանը դրանից շահույթ կունենա։ Կարամ ես ձեզ բացատրեմ, 14 միլիարդը սխալ թիվ եք դուք ասում։ 14 միլիարդը դա այդ հավաքած 20-ի ու ծախսերի տարբերությամբ չէքն է, ոչ թե 14 ամբողջ ծախսվողը, ոնց մա։ Այսինքն ես հիմա մեյլը բացեմ, ձեզ ցույց տամ, դուք համոզվեք։ Ես ցույց տվեք, ասում եմ դա այդ թիվը չի։ Ո՞նց ասում եք։ Ես զարմանում եմ, ես կներեք որ անթաթը բացի դրանից դուք հիմա այսօրվա վիճակի մասին եք խոսում, ինչ ասում եք խոսեք ապագա վիճակի մասին։ Ես հանցած պարտանից եմ խոսում։ Ապագայի մասին խոսեք։ Ապագան դուք ասեք ապագայի։ Դե ապագայի ասելը ասում եմ։ Ես ուզում եմ ապագայից ուզում եք համոզեք որ մենք ակսես տալի 14 միլիարդի սուբսիդիա։ Ես ուզում եմ ձեզ համոզել, որ դուք տվել եք 7 միլիարդ, ոնց որ դուք եք ասում, բայց ստվերը պատասելու դեպքում կլինի շահույթ։ Ուրեմն չի լինելու շահույթ, որտեղ 20-ից ոչ թե 14 պետք է անել, այլ 20-ի բանի ծախսերի տարբերությունը արդեն 14 միլիարդ չէր կապանից։ Լավ, ես իսկ խնդիր է, իսկ ստվերն է, եկեք պարոն Մարունյան, մենք դուք գրիշում ենք, այսպես խոշմենք էլի։ Որ ունեք մետրը սպակ եք տալու, պարոն։ Չէ, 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 իսկ խնդիր է։ Ինքան իմ հետ ծան գալի։ Ո՞ն բանկյան դուք դասակիտական եք ավարտել։ Դասակիտական։ Ես իրական բանկում եմ, բանկում։ Դա մաթեմատիկա չիստը, բաց մաթեմատիկա։ Դա 14 միլիարդ, հաստացի ծախսեր տարեկան։ Ձեր մարդասերն է, Հիմա ես ներողություն եմ խնդրում, էլ եկեք գնանք Արմինե Վարդանյանին հարցնենք, ասենք խեք մեզ սխալ բան ուղարկել։ Ինձ ուղարկել։ Տեսեք։ Միրոպե, ժողով, ներեգություն եմ խնդրում, Արմեն ջան, միրոպե խնդրում եմ սպասել։ Ավտոբուս ՊՊ-ի կողմից ներկայացված նախահաշիվը, օրինակ, նախահաշիվը ու տրամադրված գումարը իրանից ահավոր տարբեր թվեր են։ Հո, գիտեմ։ Հիմա կլդի ես ասել։ Ես գիտեմ։ Հիմա չեմ ասում դու խաղում ես։ Բայց ես ասում եմ ես գիտեմ այն թվերը, որը դրվել է, ու գիտեմ ծախս
հասերը ինչքան է, 500 հասերը, որոնք հաշվարկվել են, հաշվարկվել են, նոր ավտոբուսներ ունենք այդ ծախսի մեջ, չկա ներդրված այն տրամաբանությունը, որ մենք 10 տարի հետո նոր շարժակազմի ինքնարժեքի համար է սա։ Բարո իսկանդար, բարո Նիկոլ։ Ներողություն խնդրում եմ։ Վերջացրեցի։ Կներեք, դեմի շաշակ կներեք։ Աբսուրդ է։ Էսա։ Մենք գործակերները հարցերում ենք, սա բազակի եթե շահագրվի, չի ստացվում։ Չէ, կներեք, վերջում բանակային։ Չէ, հիմա հիմա մի րոպե։ Հիմա 10 րոպե, հա։ Ո՞նց է ստացած ձեր բանակային։ Չէ, չէ։ Մի րոպե։ Ես այն հարցով, հիմա տեսեք։ Սահակյան ճիշտ է, չէ՞։ Պարոն Սահակյան, դուք ամեն հարմար առիթը, դուք նկատի ունեմ իշխանական ֆրակցիան, կոալիցիան, չգիտեմ, օգտագործում եք, որ մեզ ասեք գրավոր գրեք, պատասխանեք։ Ներողություն, մի րոպե։ Հիմա ես գրավոր գրել եմ, ես անձամբ գրավոր գրել եմ, իմ գրավոր գրությանս ի պատասխան իտոնդեղ եղել է մի քիչ ավելի խորացված բաներ, պատասխան դեռ չի եկել, կիսատա եղել։ Ի պատասխան եկել է սա։ Հիմա ես ձեզ ասեմ ինչպես հա դա կատարվում։ Մենք գրում ենք կազմակերպական վարչությունով ու դա գնում ֆրում է, թե ով ինչ ոնց խի ասում։ Դա բաբշե ընդհանրապես մենք տեղյակ չենք լինում։ Մենք այդ մեզ եկել է այդ պատասխանը։ Հիմա եթե մենք չենք կարա այդ թվերի վրա հիմնվենք կամ այդ պատասխանների վրա հիմնվենք, հետևաբար մենք քաղաքապետարանը ունի շատ ավելի լուրջ պրոբլեմ, շատ ավելի լուրջ։ Եթե կազմակերպական վարչության պատասխանը դուք ինձ ասելու եք սուտ է կամ իրականությանը չի, տեսեք, գրության պատասխանի մեջ գրած է ներկայացի ծախսեր, փաստացի, այսինքն այդ ծախսերը արդեն եղել, պրծել են, վсё, այդ է ծախսը, այսինքն այդ թիվը ոչ ավելանալու է, ոչ պակասի, պրծել է այդ ծախսը 23 թվին։ Հիմա ի՞նչն է խնդրեմը Ստեփանովիչ։ Ժողով կներեք, էլի որ ձեզ խանգարում են։ Որտեւ դուք խոսում եք, դրա համար եք մենք գոռում։ Դուք ի՞նչ եք գոռում, ձեզ հետ քինին եմ լսել։ Ժողովուրդ, մեկ աչքի կարևոր Ստեփան։ Հիմա խոսացեք, լսեք։ Ժողովուրդ, մենք ցածում ենք, ուրիշ բան։ Հիմա խնդիրը ինչու՞ է կայանում, տեսեք, ինձ տվել են այդ թվերը։ Այդ 3 հատ իտոգու ընդհանուր առմամբ 3 հատ հիմա ընդհանուր հնչում, որը մեկը մյուսի հետ չի բռնում։ Հիմա ես ներեգություն, էսա կասեմ, էսա շարունակեմ, խնդրում եմ դուք էլ ինձ մի ընդհատեք։ Հիմա պատասխանեմ ձեր հարցին, թե ինչու այսօր չի 62 դրամ։ Ուրեմն սկսենք նրանից, որ առաջինը, մենք առաջարկում ենք ոչ թե, լսում եք, հա, ոչ թե մենք ձեզ առաջարկում ենք, ձեզ չէ, քաղաքացիների 60 դրամ, այլ մենք առաջարկում ենք 0-ից 100 դրամ։ 0-ից 100 դրամ։ Այսինքն երբ որ ձեզ նեղություն չլինի մեր նախագիծը կարդակ, մի հատ ծանոթանաք, դուք չեք ծանոթացել, նորմալ է, խնդրեմ ծանոթանաք այդ ձեր հարցերն էլ, գրավոր պետք չի, կարաք բանավորել, հանդիպենք, բանավոր ձեր սախ հարցերի պատասխանները կհնչեցնենք։ Ուզում եմ ասեմ, հիմա որպեսի ավելի մեծ դիսկուսիա չփորձենք սարքել, չխորանամ այդ ամեն ինչ։